olur, mazmak işleri patlattım. Kurtulak mazmak işini çıktım. Այսօր ինչպես գիտեք, քաղաքապաշտպանության միջազգային օրն է, եւ այդ օրվան նվիրված ընդունված է ամբողջ աշխարհում անցնացնում միջոցառումներ, որպեսզի եւս մեկ անգամ հիշեն քաղաքապաշտպանության գույության մասին, նրա միջոցառումների մասին, հանրայնության մասին նպատակը բնակչությանը տեղեկացնել քաղաքապաշտպանության միջոցառումների մասին անցկացվող բնակչության պաշտպանության նորված միջոցառումների այստեղ անցել ցուցադրական ուսումնավարություն դրդեի դեպքում գործողությունները եւ գնահատում եմ շատ նորմալ կազմակերպած իրականացվեց ինչպես ազգային գրադարանի ռեկավարացիոն աշխատանքների կողմից այնպես էլ ռեկավարների կողմից Բան գեներալ դիպրոցներում ակապարտեզներում հասկացվում է այո այսօր անցել 338 միջոցառում ամբողջ հանրապետությամբ, որից մոտ 100-ը Երևանում,
տարբեր կազմակերպությունները։ Պետական հաշվարկ եկան, որտեղ հրդեհը բռնկվեց, տեղափոխվեց։ Դե հրդեհը բռնկվեց շենքի վերջին հարկում, 6-րդ հարկում, մասնակցեցին 3 մարտական հաշվարկ եւ 1 սանդուղ մարտական, որովհետեւ շենքի բարձրությունը բավականին բարձր էր։ Քանի օգյանացին։ Ուրեմն նախ ասեմ, որ շենքի բանը ազգային գրադարանի ղեկավարությունը շատ ժամանակին ահազանգեց հրդեհի մասին, կազմակերպեց էվակուացիա եւ հրշեջները ժամանեցին, հրդեհը մարեցին եւ տուժածներ չկան։ Շնորհակալություն։ Շատ ապրեք, շնորհակալություն։